Ինձ շատերն են հարցնում, երբ կավարտվի Կորեայի ձորի ճանապարհի շինարարությունը։ Հիմա եկել եմ, որ պարզենք։ Արմեն ջան, մինչև որ մասն էր լանջը գալի։ Մոտավորապես տեղից լանջը սկսվում էր, այսքան հողային աշխատանք է արել, որ ճանապարհը լայնանա։ Լայնացնելով մինչև ներքև գնացել։ Մինչև ներքև։ Բայց արի հեծելներով մենք իջնենք, էլի։ Շեբենով շատ լավ հիմք են ստացել տղերքը։ Երկու օրից ասֆալտի առաջի շերտը արդեն կփռեն։ Այս ամբողջը փորել են։ Այստեղ բավականին լայն շրջադարձ ունենք արդեն։ Ուզում եմ շնորհակալություն ասեմ շինարարին և ողջ անձնակազմին, շատ որակով գործ են արել, նախատեսվածից մի քանի անգամ ավել հողային աշխատանք, բարձր որակի հումք են օգտագործել, շաբաթ կիրակի աշխատել են։ Դեկտեմբերի մինչև 10-15-ը շինարարությունը կավարտվի։ Հիմա վաղը ասֆալտի առաջին շերտը կփռեն, կսկսեն կողքի հատվածի բետոնային ջրահեռացման աշխատանքները, անվտանգության պատնեշները, հետո երկրորդ շերտը ասֆալտի կլինի։ Մի խոսքով, այսքան համբերել եք, ժողովուրդ ջան, մի ամիս էլ համբերենք, ընտիր ճանապարհ կունենանք։ Ահագին հող եք հանել։ Լիցք ենք արել, մի քիչ բարձրացրել ենք, որտեղ շատ ռիսկի դիք էր։ Հա։ Հիմա իրեն ոնց մի Մեղմել եք հա, մեղմել անկյունը։ ենք էլի, որ ասնա 3-14 հազար կուբ տեղից հող ենք հանել։ 14 հազար Այս սարը կվադրատ բլում մետր։ գալիս է, հա։